Սիրելի համախոհներ, այսօր մենք որոշել ենք հանդիպումների շարք անցկացնենք մեր Քաղաքացիական պայմանագիր կուսակցության Երևանի նախընտրական շտաբների հետ, շտաբի ակտիվի հետ։ Ես ուզում եմ իմ խոսքը սկսեմ ձեզ ուղղված շնորհակալությամբ։ Շնորհակալություն առաջին հերթին այն բանի համար, որ այս դժվար և ծանր ժամանակներում այսքան պինդ եք մնացել, որովհետև ես գիտեմ, թե ինչքան ծանր և դժվար ա եղել և շարունակում մնալ ձեզ համար, և մի այսպիսի առանձնահատկության եմ ձեր ուշադրությունն ուզում հրավիրել, այդ առանձնահատկությունը հետևյալն է, որ ըստ էության մեզ մեղադրում են բոլոր այն բաներում, ինչում հնարավոր է մեղադրել անհատի և կառավարության։ Այսինքն տեսականորեն ինչում կարելի է անհատի և կառավարությանը մեղադրել, այդ բոլոր մեղադրանքները մեզ հասցեագրվում են և ուղղվում են, և սա շատ բացառիկ երևույթ է, այսինքն գործնականում հնարավոր չի, դե սկսած նրանից, որ մենք բան ենք, սատանայի, այսպես ասած, հետևորդներ ենք, բոլոր հնարավոր մեղադրանքները, հասկանում եք, ինչ որ մարդուն և կառավարությանը ինչում հնարավոր է մեղադրել, մեզ ամեն ինչում մեղադրում են։ Սա բացառիկ իրավիճակ է, բայց ես ուզում եմ ուրիշ բանի, ուրիշ բացառիկ իրավիճակի վրա մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որ այդ բոլոր մեղադրանքներում ինչում մեզ մեղադրում են, այդ մեղադրանքների ճնշող մեծամասնության մեջ կամ առնվազն ասած էական մեղադրանքների մեջ, դե բոլորս էլ թերացումներ ունենք, բնականաբար, բայց այն լուրջ ծանրակշիռ մեղադրանքներից որևէ մեկի մեջ մենք մեղավոր չենք։ Եվ սա շատ կարևոր է, և դուք բոլորդ դրա մասին գիտեք, առնվազն եթե տեղեկատվություն ու տեղեկատվության մակարդակում դա չգիտեք, գոնե զգացողության և գիտակցության մակարդակում դա գիտեք։ Դա դուք դա գիտեք արժեքների մակարդակում, որովհետև մենք իրար ճանաչում ենք առաջին հերթին այն արժեքներով, որոնց վրա մենք հիմնված ենք, և հետևաբար այս շատ կարևոր արձանագրում է, բայց ամեն դեպքում ես ուզում եմ ձեզ կրկին շնորհակալություն հայտնել, որովհետև գիտեմ, թե ինչքան ծանր իրավիճակների և իրադրությունների մեջ եք գտնվում։ Այդ լրատվական ամեն փոթորիկից հետո ինչպիսի տարակուսանքների եք հանդիպում նույնիսկ ձեր ամենամերձավոր շրջապատում։ Բայց դուք պետք է իմանաք, որ դուք, մենք բոլորս ամաչելու ոչ մի բան չունենք։ Այո, մենք շատ ծանր մի ժամանակաշրջանով ենք անցնում, բայց ես ուզում եմ, որ մենք հստակ արձանագրենք, որ այն փորձություն, այն պատերազմը, որի միջով անցանք, այդ պատերազմից ըստ էության հնարավոր չէր խուսափել։ Հնարավոր չէր խուսափել, և էականը ոչ թե իրականում պատերազմն է, էականը պատերազմի արդյունքում առաջացած փլուզումներն են։ Եվ դա մի երկրաշարժ էր, որը, այո, փլուզեց, շատ բաներ փլուզեց, մեր մեծ փլուզումներ տեղի ունեցավ, բայց այդ, երբ որ երկրաշարժ է լինում և շենք է փլվում, մեր ժողովրդի առաջին ռեակցիան ամեն դեպս տենց եղել է, ասում են, դե ցեմենտը կերել էին, արմատուրան նորմալ չէին դրել, շինարարությունը նորմալ որակով չէին արել և դրա համար էլ դա տեղի ունեցավ։ Այս դեպքում էլ մենք նույնը պիտի ասենք և կարող ենք ասել։ Հիմա ես չեմ ուզում, որ էլի տրամաբանությունը գնա նրան, որ ասեն, վայ, հիմա նորից բան ենք անում, նախկիններին ենք մեղադրում։ Հիմա ոչ թե նախկիններին ենք մեղադրում, այլ նախկիններն են մեզ մեղադրում։ Եվ հետևաբար այս խոսակցությունը պետք է տեղի ունենա։ Օրինակ, Լևոն Տեր-Պետրոսյանը ձևակերպում է, որ Ղարաբաղի հարցով էս էր վիճակը, էս էր վիճակը, էս էր վիճակը, բայց ի վերջո չի ձևակերպում Ղարաբաղի հարցի կարգավորման իր պատկերացումը որն է, որն է, այսօր որն է։ Իսկ պետք է հստակ ասել, Ղարաբաղի հարցի լուծման վերաբերյալ իր պատկերացումը հետևյալն է, որ մենք պետք է Ղարաբաղը տանք ամբողջությամբ Ադրբեջանին և դրանով համարենք փակված թեմա։ Ինչու, եթե ասվում է խոսքը, խոսքը պետք է ասվի մինչև վերջ։ Այսօր մեզ մեղադրում են, դուք գիտեք ինչ, այն քաղաքական ուժը, որ ստորագրել է Ալեքսանդրապոլի և Բաթումի պայմանագիրը, մեզ այսօր մեղադրում է դավաճանության մեջ։ Ես ուրիշ բան եմ ասում, ասում եմ Ալեքսանդրապոլի ինչի բա իրանց դավաճան չեք անում, որովհետև ձեր կուսակցությունից են դրա համար։ Երբ որ Ալեքսանդրապոլի եւ Բաթումի պայմանագիր ստորագրողներին կհամարեք դավաճան, այն ժամանակ իրավունք կունեք ընդհանրապես կունենաք այդ բանի մասին խոսելու։ Երկրորդ, այո, մեր պետական շենքը, որը կառուցվել է 30 տարվա ընթացքում, այո, այդ պետական շենքի ցեմենտը տարել են, արմատուրան տարել են, նախագծի մեջ գողացել են, շինարարության մեջ գողացել են, բաշխման մեջ գողացել են, եւ տեղի է ունեցել այդ երկրաշարժի արդյունքում այդ շենքը չի կարողացել դիմանալ այդ ցնցմանը։ Մենք երբ որ 2018 թվականին դարձել ենք իշխանություն, այո, հուսահատ այդ շենքը ամրացնելուն ուղղված գործողություններ ենք իրականացրել, սկսած զինված ուժերից։ Եվ այսօր նախկին իշխանություններից որևէ մեկը մեզ որևէ բանում մեղադրելու ոչ բարոյական, ոչ քաղաքական իրավունքը չունի։ Ռոբերտ Քոչարյանը, ես ասեցի, ասում է, բա եթե վարչապետը Թուրքիայի գործակալը լինել, ուրիշ ինչ պետք է անել։ Բա ասում եմ, եթե 1999 թվականին Հայաստանի ղեկավարը լիներ Թուրքիայի հատուկ ծառայությունների գործակալ, էլ ինչ պետք է տեղի ունենար, եթե ոչ հոկտեմբերի 27։ Եթե Թուրքիայի գործակալ պետք է լիներ, եթե լիներ գործակալ, ինչ պիտի աներ։ Պիտի անվտանգության խորհրդի նիստ հրավիրեր, ասեր, գիտեք ինչ, եկեք Մեղրին տանք։ Ադրբեջանի, եւ դրանից հետո էլ հոկտեմբերի 27 պիտի տեղի ունենար Հայաստանում, եթե 1999 թվականին Հայաստանի ղեկավար լիներ Թուրքիայի գործակալ։ Այսօր Ղարաբաղի մասին են խոսում բանակցային գործընթացը, ես հրապարակել եմ 1999 թվականին այդ անվտանգության խորհրդի նիստից եւ բանի հոկտեմբերի 27-ից հետո գնացել Ստամբուլում հաստատել են կողմ են քվեարկել Եվրոպայում անվտանգության խարտիային, որը եթե դիվանագիտական լեզվից թարգմանենք սովորական լեզվի, այդտեղ գրված էր հստակ, որ Ղարաբաղի հարցը կարող է լուծվել միայն գոյություն ունեցող պետության, այսինքն Ադրբեջանի տարածքում եւ տարածքային ամբողջականության շրջանակում։ Բա եթե Թուրքիայի գործակալը լիներ, էլ ինչ պիտի, ինչին պիտի կողմ քվեարկել։ Բա եթե Թուրքիայի գործակալը լիներ 98 թվականին Հայաստանի ղեկավարը, ուրիշ ավելի ինչ մեծ ծառայություն պետք է մատուցեր Թուրքիային եւ Ադրբեջանին, եթե ոչ Ղարաբաղ բանակցային գործընթացից դուրս թողնելը։ Եվ ես այսօր ասում եմ, այո, 98 թվականին Հայաստանը կարող էր ասել, չեմ բանակցում առանց Ղարաբաղի, որովհետև այն ժամանակ Ադրբեջանի բանակը այդ վիճակում չէր եւ չէր կարող պատերազմով Ղարաբաղի հարց լուծելու փորձ անել։ Եվ միջազգային իրադրությունը առավել եւս այդ իրավիճակում չէր։ Բայց եթե թուրքական գործակալը լինեին, պետք է մտածեին առաջին հերթին իրանց իշխանությունը պահպանելու մասին եւ դրա մասին էլ մտածեցին։ Վերջերս հրապարակված փաստաթղթում, ես հիմա ուզում եմ ձեզ տալ ձեր ուշադրությունը հրապարակել տեղեկատվությունների վրա, որոնք գիտեմ ձեզ անընդհատ մարդիկ ձեզ այդ հարցերը դնում են, որովհետև գուցե ելույթներում ես ճիշտ է ինչ-որ բաներ ասել եմ, բայց ամեն ինչ չէ, որ ֆիքսվում է։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որովհետև գիտեմ, որ այդ հարցերի վրա ձեր ուշադրությունը հրավիրելու է։ Շուշիի հետ կապված թեման։ Ուրեմն վերջերս հրապարակված այդ թղթում, որտեղ 1999 թվականի Մեղրիի փոխանցման ծրագիրն էր քննարկվում, այդ փաստաթղթում հետաքրքիր ձևակերպում հետևյալն, ասում է Մեղրիի շրջանը փոխանցվում է Ադրբեջանի Հանրապետությանը եւ Լեռնային Ղարաբաղը ստորակետ, Շուշիի շրջանը ստորակետ եւ Լաչինի շրջանը փոխանցվում է Հայաստանին։ Ես այդ փաստաթղթի բովանդակությանը էլ չեմ անդրադառնում, ձևակերպման ուշադրությունը դարձրել։ Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզի տարածքը ստորակետ, Շուշի ստորակետ, Լաչինի շրջանը վերջակետ երևի։ Ի՞նչն է այստեղ նրբությունը։ Շուշին առանձնացված է Լեռնային Ղարաբաղից եւ դրված է Լաչինի հետ նույն շարքի մեջ։ Եվ մեր շատ ներկայացուցիչներ ասում են, դե Շուշիի հարց չի եղել։ Ես նոյեմբերին հայտարարում եմ, ասում եմ, Շուշիի հարցը միշտ եղել է բանակցային գործընթացում, միշտ։ Եվ ընդհանուր մեր նաև արտաքին քաղաքական գերատեսչությունից ասում են, չի եղել տենց թեմա։ Բայց հետո մենք եկանք թեմա մինչև վերջ բացեցինք։ Երբ որ Սերժ Սարգսյանն ասում էր, որ ինքը Ղարաբաղի հարցը լուծելու է, ես զգուշորեն թեման բացեցի և իրենք արձագանքեցին։ Եվ պարզվեց, որ իրենց պատկերացմամբ, որով պետք է Ղարաբաղի հարցը լուծել, պետք է լուծել Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամ արտահայտությունը արտահայտող հանրաքվեի միջոցով։ Ես հարց բարձրացրի ազգային ժողովի ամբիոնից։ Բա այդ 88 թվականի բնակչությունը ադրբեջանցի բնակչությունա, թե չէ։ Եվ իրանք հայտարարեցին հանրապետականները, թե այո, նրանք էլ էին մասնակցելու հանրաքվեին, բայց Խորհրդային Միության տարիների չափաքանակով։ Բայց մենք տեսնում ենք, չէ, տեսնում ենք հետևյալը, ժողովուրդ ջան, ուշադրություն դարձրեք։ Նախ առաջին հարցը։ Մենք տեսնում ենք, որ հղում արված փաստաթղթերի, հետո ուրիշ փաստաթղթերի, հետո ուրիշ փաստաթղթերի, որից կարելի է եզրակացնել, որ այս համատեքստում բնակիչ է համարվում ոչ միայն նա, ով որ ծնվել է այդ պահին, այդտեղ ա եղել և դուրս ա եկել, այլև դրանից հետո ծնված նրա երեխան, դրանից հետո ծնված նրա թոռը և այլն։ Եվ հիմա Ադրբեջանը գալու էր, ասելու էր, հիմա այն 40,000 մարդը, որ Լեռնային Ղարաբաղից դուրս ա եկել, հիմա ինչքան մարդ են դարձել։ Հաջորդ խնդիրը, Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու համար պետք է բնակվել Լեռնային Ղարաբաղում։ Երբ որ հանրապետականներն ասում են, հա, Լեռնային Ղարաբաղի բնակիչներով այդ հարցը լուծվելու է, բայց բնակիչները որտեղ էին ապրելու, որ բնակիչ դառնային։ Դուք գիտեք պատասխան, ապրելու են այնտեղ, որտեղ ապրել են 88 թվականին։ Բայց հիմա հարց եմ տալիս, այդ ո՞նց եք ասում, որ Շուշիի հարց չի եղել։ Երբ որ այդ հարցը եղել է 99 թվականի փաստաթղթում, երբ որ այդ հարցը եղել է 2007 թվականի փաստաթղթում, երբ որ այդ հարցը եղել է 2013 և 2016, 2018 թվականների փաստաթղթում։ Դիվանագիտության նրբությունն է դա, որ պարտադիր չի, որ ամեն ինչ ուղիղ և այդպես գրված լինի։ Բայց ես ձեզ ցույց տվեցի, թե ինչպես է այդ հարցը ձևակերպված։ Եվ շատ կարևոր է արձանագրել, այս արձանագրումները անել, որովհետև այո, 2018 թվականին մենք եկել ենք և փորձել ենք այդ ցեմենտի և արմատուրայի հայտնի կոմբինացիաներով ձևավորված շենքը արագացված կարգով ամրացնել։ Առաջին հերթին զինված ուժերը, առաջին հերթին զինված ուժերը։ Եվ ոչ մեկ հարց չի տալիս, իսկ կներեք, 2018 թվականին Հայաստանի զինված ուժերում ինչի պիտի լիներ պրոբլեմ, որ երբ որ զինծառայողը գնում է արձակուրդ, իր 10,000 դրամը ճանապարհածախսի չեն տալիս։ Ասում են, այ դու կգնաս այս կոնկրետ մեքենայով։ Եվ եթե նույնիսկ քո ծնողը ուզենա մեքենան քշի, գա քեզ զորամասից տանի տուն, մեկը այդ 10,000 դրամը դու պետք է վճարես այդ բանին, երթուղային վարորդին, անկախ նրանից դու դրանով գնում ես, թե չէ։ Եղել է այդպիսի պրոբլեմ։ Էական չի ով ա եղել, այդ բացարձակապես էական չի։ Հետո երբ որ մենք խորացել ենք, ասել ենք, լավ, այս պրոբլեմը որտեղից է ծագում։ Պարզվել է, որ զորամասի հրամանատարները բյուջեով նույնիսկ 1000 դրամ չունեն, որ երբ որ իրանց զորամասում լամպ ա վառվում, իրան ասում են, փոխի այդ լամպը, բայց իրան բյուջե չեն տալիս դրանով։ Եվ ինքը իր գրպանից է ստիպված, լավ, մարդը ասենք աշխատավարձ է ստանում, հասկացանք, բայց 1, 2, 3, 10 կարող է ամեն ինչը զորամասի բոլոր կարիքների իր բանով հոգալ։ Մենք ինչ արեցինք, առաջինը, զորամասի հրամանատարներին տվեցինք բյուջե մանր կենցաղային ծախսերի համար։ Երկրորդը, արգելեցինք, որ զինվորներից որևէ մեկը որևէ կոպեկ վերցնի։ Ավելացրեցինք նաև զինվորների ամենամսյա այդ սիմվոլիկ վճարումները։ Մենք ահռելի քանակությամբ զենք զինամթերք ձեռք բերեցինք։ Բայց հիմա գաղտնիքներ կա 2018 թվականի դրությամբ և նույնիսկ 19 թվականի դրությամբ։ Մեր միջին սպայական կազմի Հաստիքների մի հսկայական մասը թափուր ա եղել։ Որովհետև այդ աշխատանքը գրավիչ չի եղել, հասկանում եք, հաստիքը եղել ա, ծառայող չի եղել, սպա չի եղել։ 2018 թվականի դրությամբ, եւ երբ որ մենք աշխատավարձերը բարձրացնենք, եթե դուք սանդղակին ուշադրություն դարձրեք, կտեսնեք, որ բարձրաստիճան հատվածի աշխատավարձը քիչ ա նվազել։ Ամենաշատը բարձրացել ա ընդհուպ 50, 60, 70 հազար դասակի հրամանատարների մակարդակի աշխատավարձ։ Ինչի՞, որ այդ ծառայությունը գրավիչ դարձնել։ Մենք եկել ենք հուսահատ, ուզեցել ենք ամրացնենք այդ շենքը։ Եվ դուք կարող եք մի բանում վստահ լինել, էլի ասում եմ, այսօր մեզ ինչի մեջ ասես մեղադրում են։ Մեզ ընդհուպ մեղադրում են նրա համար, որ գնացել ենք զորամասեր, այդտեղ բաներ ենք դրել, ժուչոկներ ենք դրել, որ հակառակորդի հրթիռները, հա, այս իրանք իրանց հետ համեմատում են, որովհետև, հա, ցավոք սրտի Հայաստանում կան մարդիկ, ովքեր էս 300-ի վրայից սպա, պատկերացնում եք, էս 300-ի վրայից պլատայա հանում, որ տանի մեջի ոսկին ծախի 30-40 հազար դրամով։ Բա եթե այսպիսի երևույթ կա Հայաստանի Հանրապետությունում, բա իհարկե կմեղադրեն, ամեն ինչի մեջ էլ կլինի, բայց դուք պետք է իմանաք, որ մենք մեր երկրի նկատմամբ 100%-ով ազնիվ ենք։ Որովհետև այսօր մեզ մեղադրում են դավաճանության մեջ այն կուսակցությունը, որը պետականությունը ուղղակի ու սենց թողել է։ Թողել է։ Բա ես խոսում եմ, ասում եմ, Բաթումի եւ Ալեքսանդրապոլի պայմանագիր ստորագրած քաղաքական ուժը, որ մեր հայրենիքի մեծ մասը պարտվել է ուղղակի։ Այդ ուժը այսօր մեզ եկել է դավաճանության մեջ, հա, մեղադրում։ Դուք պետք է մի բանում վստահ լինեք։ Գիտեք ինչ, մեղադրանքներ կան, որոնք պետք է այդ մեղադրանքների հետ առերեսվել։ Թերություններ շատ կան, կադրային քաղաքականությունից սկսած, կառավարման որակով ավարտած, հազար ու մի հարց կա։ Բայց որևէ մեկը այսօր մեզ չի կարող մեղադրել հայրենիքի նկատմամբ, հայրենիքին նվիրված ծության աստիճանի մեջ։ Չի կարող այդպիսի բան լինել։ Ասում են պատերազմիկ, մենք տենց էլ չենք հասկանում, ժողովուրդ ջան, որ մեզ ասում են դավաճան, պետք չի վիճել։ Պետք է ասել լավ, բացատրեք, ձևակերպեք մեղադրանքը ինչում է մեր դավաճանությունը։ Մեզ մեղադրում են պատերազմից չխուսափելու մեջ։ Ես 18-19 թվին ասել եմ, պատերազմից խուսափող էիք, 2016 թվի պատերազմից խուսափեք։ Ընդ որում այդ պատերազմը ինչ էր։ Այդ պատերազմը նախերգանք էր եւ ես մի անգամ հիշում եմ Կոմանդոսի հետ Սայաթ Նովա գյուղից վերադառնում էինք, 16 թիվն էր։ Ու քննա ինքը ասացի, ձեր գնահատականը ո՞րն է։ Ասեց, ինքը ռուսերեն էր հիմնականում ասեց, это была разведка боем։ Ես ճիշտն ասած մի քիչ զարմացա, էլի, ասացի, լավ, Կոմանդոս, ասացի, այդ մասշտաբի разведка боем, ասեց, իմ գնահատականն ես ուզում, это была разведка боем։ Բա պատերազմից խուսափելու համար եկեք, ժողովուրդ ջան, շատ հստակ ասեմ, ձև կար, այդ ձևը հետևյալն էր. բոլոր 7 շրջանները հանձնել, առանց պայմանների եւ Ղարաբաղի կեսն էլ հանձնել, ներառյալ Շուշին։ Ղարաբաղի մնացած մասի ճակատագիրը թողնել անորոշ։ Բայց ընդ որում, եթե մենք գնահատեինք, որ սա մի գործարք է, մի բան է, որին արժի գնալ, մենք կգնայինք։ Բայց էս էր գինը։ Եվ մենք կարծել ենք, որ պետքա պայքարենք, մենք կարծել ենք, որ պետքա չհանձնվենք։ Այսօր մեզ մեղադրում են բանի մեջ, որ մենք ասել ենք նոր պատերազմ, նոր տարածքներ։ Հիմա նոր նոր բան են, տեսանյութ է հայտնվել համացանցում, որ 2016 թվին Լևոն Տեր-Պետրոսյանը ելույթ ա ունեցել, ասել է, եթե Ադրբեջանը հարձակվի, նոր տարածքներ կկորցնի։ Այդ փաստորեն մեզ մեղադրում են նոր պատերազմ, նոր տարածքներ բանաձևի մեջ, բայց իրանք են այդ բանաձևի հեղինակը։ Մեզ մեղադրում են նրան, ասում են, որ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է, բանը Ղարաբաղը Հայաստան է եւ վերջ արտահայտությունը, ինչի՞ ես արել։ Հա իր տեսակետից ճիշտ է ասում, որովհետեւ ասում եմ, իր ամբողջ ասածը հետեւյալն է. Ղարաբաղը Ադրբեջան է եւ վերջ։ Եթե իրանք գտնում են, որ պետք է ասեն Ղարաբաղն Ադրբեջան է եւ վերջ, մենք համաձայն չենք դրա հետ, համաձայն չենք եղել, այսօր էլ համաձայն չենք։ Եվ կրկնում եմ, ես սա ինչի համար եմ ասում, ես ոչ թե նրա համար, որ անցյալին, ես գիտեմ, որ անընդհատ այս թեմաներով ձեզ հարցեր են տալիս։ Դուք պետք է վստահ լինեք, այդ պատասխան, խնդրում եմ, վստահ եղեք։ Ընդ որում, ինչ որ ես ասացի, դա ոչ թե մեկնաբանություն է, սա փաստացի, փաստերով ապացուցվող։ Ռոբերտ Քոչարյանի արտաքին գործերի նախարարը 99 թվականին ինտերվյու է տալիս, ասում է, օկուպացված տարածքները, Ադրբեջանի օկուպացված տարածքները։ Հիմա այսօր եկել են ասում են, վայ, մեր հայրենիքը բան արեք, հանձնել, այդ ձեր հայրենիքը օկուպացված տարածքներ էիք անվանում։ Էն ինչ որ ես ասում եմ, ժողովուրդ ջան, սա ոչ թե մեկնաբանությունն է, էն ինչ որ ես ասում եմ, դուք ձեզնից յուրաքանչյուր 15 րոպե աշխատի ինտերնետում, իմ ասածը բոլորը ապացույցներով, փաստաթղթերով, փաստերով, վիդեոներով կգտնի։ Հիմա ես ուզում եմ այս ընթացիկ իրավիճակի մասին խոսել։ Եթե ես կարծում եմ, որ նա մի իրավիճակ էր, որից մենք չենք կարող պատերազմից խուսափել, այսօրվա իրավիճակը այնպիսին է, որ մենք կարող ենք ոչ միայն պատերազմից խուսափել, այլև այս իրավիճակը պետք է լուծվի առանց պատերազմի։ Սա իմ հստակ դիրքորոշումն է, որովհետև այստեղ շատ պարզ հարց է, սահմանների ճշգրտման պարզ և բարդ հարց է, այսինքն քաղաքական առումով պարզ հարց է, գործնական առումով բարդ հարց է, բայց աշխարհը դրա ձևը գիտի։ Դա կոչվում է սահմանների ճշգրտում, դեմարկացիա և դելիմիտացիա։ Ես պարզ բան եմ ասում, ասում եմ և միջազգային հանրությանն եմ դիմել, առաջին հերթին Ռուսաստանին և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին։ Պարզ բան եմ ասում։ Հիմա Ադրբեջանն եկել է, ասում ենք պետք է դուրս գաս, ասում եմ մի րոպե, էս ինչ եք սենց ագրեսիվ արձագանքում։ Մենք ընդամենը հեսա քարտեզ ունենք, որ սա մեր տարածքն է։ Մենք էլ ասում ենք, մենք քարտեզ ունենք, որ սա մեր տարածքն է։ Եթե իրոք խնդիրը սահմանային ճշգրտման մեջ է, մենք պարզ բան ենք առաջարկում։ Ասում ենք, եկեք Սոթքից մինչև Խոզնավար զորքերը երկուստեք հետ քաշենք, տանենք մշտական տեղակայման վայրեր, թող գան միջազգային դիտորդներ, կամ Ռուսաստանից, կամ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունից, ընդ որում այստեղ Ռուսաստանի արձագանքն էլ է շատ կարևոր, ինչ կարծիքի է Ռուսաստանը։ Հանենք զորքերը ընդհանրապես այդտեղից։ Թող և միջազգային հովանու ներքո հանենք փաստաթղթերը, տեսնենք սահմանը որտեղով է անցնում, և այդ սահմանը դեմարկացիա, դելիմիտացիա անենք։ Եվ ես կարծում եմ, որ այո, սա մեր խնդիրն է, և մենք պետք է գնանք այս խնդիրը լուծենք։ Ես ուզում եմ ձեզ էլի մի բանի մասին էլ ասել, ժողովուրդ ջան։ Փաստաթուղթ հրապարակվեց։ Այդ փաստաթղթի 90%-ը փակված էր։ Հետո այդ փաստաթուղթը բացվեց։ Լավ, գնացեք դուք առանց որևէ կողմնակի բանի, գնացեք կարդացեք մի անգամ, երկու անգամ, կարդացեք ամենակքննադատական աչքով, ամենաընդդիմադիր տեսակետից, ինչ կա այդ թղթի մեջ, որ այդպես աղմուկ է բարձրացվում, սահմանները պետք է չճշգրտենք մենք։ Այսինքն մենք աշխարհին պետք է ասենք մենք սահման չունենք, այսինքն աշխարհին պետք է ասենք մենք սահմանը ինչ է։ Պետական սահմանը, սիրելի ժողովուրդ, այն է, ինչ որ հին դարերում կոչվել է պարիսպ։ Մենք ասում ենք, եկեք պետք է հասկանանք, մենք պարիսպները որտեղով են անցնում։ Ասում են, չէ, պարիսպ անցկացնելը շատ վտանգավոր բան է Ղարաբաղի, վտանգավոր բան է և վտանգավոր բան է Ղարաբաղի հարցի համար։ Ինչ կապ ունի Ղարաբաղի հարցը, բացատրեք։ Օրինակ, Սև լճի տարածքում մեր սահմանը որտեղով անցնում, Ղարաբաղի հարցը որտեղ է, առնչվում էս թեմայի հետ։ Կապ ունի Տեղ գյուղի եւ Խոզնավարի հատվածում որտեղով անցնում։ Այդ ենք ասում, մենք մեր տեսակետը կներկայացնենք։ Դրա համար ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը ասել է, որ Ղարաբաղի հարցը լուծված չի եւ պետք է լուծվի։ Ադրբեջանը ասում էր, որ լուծված է, վերջ, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը ասում է, լուծված չի, պետք է համապարփակ լուծում գտնել։ Ինչ կապ ունի Ղարաբաղի հարցի հետ, թե Արարատի եւ Սադարակի արանքում մեր պետական պարիսպը որտեղով անցնում, մենք պետք է ունենանք այդ պարիսպը, թե չպետք է ունենանք։ Եվ իմ գնահատականը նույնն է, այս եւ Ադրբեջանը, եւ հայաստանյան որոշ ուժեր ուզում են պատերազմ հրահրել։ Պատերազմ հրահրեն, գուցե հնարավոր է նախկինում իրանց ունեցած պայմանավորվածությունները այդ պատերազմի միջոցով իրագործելու եւ էլի դարասկզբից սցենարները կյանքի կոչելու համար։ Մենք համաձայն չենք դրա հետ։ Մենք չենք համաձայնվելու դրա հետ։ Այսօր, այո, սիրելի ժողովուրդ, այսօր այն ինչ որ Հայաստանում տեղի է ունենում, այո, դա ազգային ազատագրական պայքար է։ Պայքարը հանուն պետականության, հանուն ինքնիշխանության, հանուն անկախության, հանուն քաղաքացիության։ Եվ ընդ որում ասում եմ, մենք որ մեզ մեղադրում են, չէ՞, դուք համոզված եղեք մի բանում, որ ոչ մի մեղադրանք ուրիշը մեզ ավելի շուտ չի հասցեագրել, քան ինքներս մեզ։ Որովհետև այդ նույն էմոցիաներով, այդ նույն ցավերով, այդ նույն դարդերով մենք էլ ենք ապրում, բայց ուրիշ բան ասեմ։ Այդ մեղադրանքները մենք ինքներս մեզ հասցեագրել ենք ու ինքներս մեզ էլ փորձել ենք պաշտպանել։ Ու սա ամենաօբյեկտիվ դատն է, որը կարա տեղի ունենա։ Այն դատը, որի մեջ է տեղի ունենում եւ տեղի ունեցել, ամենաօբյեկտիվ դատն է։ Որովհետեւ ուրիշ դատերի մեջ, ուրիշ հետ խոսալիս մի բան կարող ես մի քիչ ուրիշ կերպ ձևակերպել, մի բան կարող ես թաքցնել, մի բան կարող ես չասել, մի բան ճոխացնել, մի բան նսեմացնել, մի ստորակետի տեղը փոխել։ Հա դու քեզ հետ խոսալիս դու այդ միակ պարագան է, որ ոչ մի տարբերակ չունես դու ինքդ քեզ խաբելու։ Եվ այո, այդ դատը մենք մեզնից յուրաքանչյուր ես ինքս իմ մեջ արել եմ, եւ ես ասել եմ, որովհետեւ կա նաև այդ մեղադրանքները, սրանք լրիվ աթոռից կառչած են, այս աթոռից էս ոնց են կպել, այս աթոռից չեն ուզում փոխվել։ Այդ մեղադրանքն էլ եմ ես ինձ այս ընթացքում բազմիցս առաջադրել եւ ինքս իմ դատը արել։ Բայց այդ ընթացքում ես ստացել եմ հազարավոր մարդկանց ուղերձ, որոնք ասել են՝ մեզ մենակ չթողես։ Եթե դու մենակ թողես, ես կլինես իսկական դավաճան։ Եվ ես եկել եմ այն եզրակացության, որ մենք իրավունք չունենք հանձնվել, որովհետև սա երբեմն մենք տպավորություն ենք ստանում, մտածել ենք, պարոն Պապիկյանը, պարոն Արշակյանը կվկայի։ Մենք մտածել ենք, քննարկել ենք, ասենք, լսեք, կարող է պրոբլեմը մենք ենք եւ մեր իշխանությունն է։ Էդ էլ ենք դատել, էդ էլ ենք քննել։ Եվ տեսել ենք, որ ոչ, պրոբլեմը ուրիշ կերպ է։ Մեզ ուզում են զրկել պետականությունից, մեզ ուզում են զրկել ինքնիշխանությունից, մեզ ուզում են զրկել անկախությունից, մեզ ուզում են զրկել քաղաքացիությունից։ Եվ մենք չենք կարող պայքարի այս գիծը թողնել եւ փախնել։ Չենք կարող։ Որովհետեւ մենք պարտավորություն ունենք Հայաստանի քաղաքացիների առաջ։ Եվ կներեք, կարող է մի քիչ լկտի չէ, էլի, նենց լկտի հա, էլի, կարող է ներողություն եմ։ Այս դատում մենք ոչ թե մեղադրյալ ենք, այս դատում մենք մեղադրող ենք։ Այս դատում մենք մեղադրյալ չենք, այս դատում մենք մեղադրող ենք։ Որովհետև այն ինչ որ տեղի է ունեցել 30 տարի, առնվազն իմ 90 թվականից իմ հոդվածներում է արձանագրված է։ Մեկը որ չալարի 90 թվից իմ գրած հոդվածները, բացի եւ կարդա, այդ բոլոր մեղադրանքները Ղարաբաղի մասով էր, մնացած բոլոր մասերով էր։ Եվ մենք ոչ միայն չենք հանձնվելու, մենք ժողովրդին շանս, ես չեմ ասում, որ մենք հաղթելու ենք, մենք չենք հաղթելու, ժողովուրդն է հաղթելու։ Եթե մենք այսօր թողենք փախնենք այս ընտրություններից, մենք ժողովրդին հաղթելու շանսից կզրկենք։ Եվ կկորենք։ Հավիտյան։ Մենք այստեղ ենք, որ ժողովուրդը հաղթի, եւ ժողովուրդը պետք է հաղթի։ Ընդ որում Ընդ որում, ես ուզում եմ ասել հետևյալը, որ նաև սահմանային ստեղծված իրավիճակի հետ կապված, գերիների հետ կապված խնդիրը մեր ամենացավոտ խնդիրն է։ Ժողովուրդ ջան, մի բանում վստահ եղեք, դա ժամանակի հարց է։ Դա ժամանակի հարց է։ Պարզապես Ադրբեջանի ղեկավարությունը տեսնում է, որ այդ հարցով կարող է մեզ ցավացնել, անձամբ ինձ ցավացնել, մեր ժողովրդին ցավացնել։ Եվ այո, նա վրեժ է լուծում, բայց որ մեր գերիները վերադառնալու են, միջազգային հանրությունը դա արձանագրել է։ Եվ այս ամեն ինչով իմիջիայլոց շատ կարևոր է, նրանք ուզում են ընտրությունների արդյունքների վրա կոնկրետ ազդեցություն ունենալ։ Նրանք սեղանի վրա թուղթ ունեն, թե իրենց նպատակը որն է, թե այս ընտրություններում ով քանի տոկոս հավաքի։ Ով քանի տոկոս հավաքի։ Այսօր Մեղրիի մասին ես ասել եմ, Հայաստանը, հա մեկ էլ խնդրում եմ ձեզ, ասել եմ էլի, երբեք որևէ դավադրության, մեղադրանքի, նույնիսկ կիլոմետրերով չթողեք, որ ձեր մտքով մի բան անցնի։ Այն ինչ որ դուք կանեիք, այդ դուք։ Ուրեմն ես էլ կանեի։ Ես ձեզ 100%-ով եմ ասում, այն ինչ որ դուք կանեք, այո, 2020 թվականի նոյեմբերի 9-ին դուք կստորագրեիք այդ փաստաթուղթը, որովհետև կիմանայիք, որ եթե չստորագրեք, 30,000 զինվոր հայտնվելու է շրջափակման։ Շնորհակալ եմ, որ որդին փրկվեց։ Ոչ Եվ ոչ միայն ես հետ միասին։ Դե հիմա այս պահին ես եմ այս Ասում են, չգիտեմ, գաղտնի պայմանավորվածություններ կան, գաղտնի փաստաթղթեր կան, ոչ մի բան էլ չկա։ Եթե կա ինչ-որ պայմանավորվածություն, կոնկրետ Սյունիքի մարզի հետ կապված, այդ ճանապարհ, ռուսական պոստեր, դրանց մասին ես բաց ասել եմ։ Այդտեղ կան աշխատանքային, միակ տեղը ժողովուրդը տեղ է, որտեղ կան որոշակի աշխատանքային նրբություններ, բայց ես բանավոր այդ ամեն ինչ ասել եմ, ոչ մի նյուանս գաղտնի չի մնացել, ընդ որում և այդ պայմանավորվածություններից առաջ, և այդ պայմանավորվածություններից հետո։ Այն նրբությունը, որի մասին չեմ ասում, չեմ ասում միակ պատճառը, որովհետև դա մենակ Հայաստանում չի իմացվում, այդ երբ որ դրսում իմացվի, դա խնդիր կա, ես կարող եմ ներսում պարզ հանգիստ ասել, բայց երբ որ դա դուրս գա, դա սպառնալիք է ստեղծելու մեր ազգային անվտանգությանը։ Այսօր մարդիկ հենց նույն Մեղրիում ինչ որ բանի պրովոկատորների խմբով փորձում են մեզ մեղադրել իբր Մեղրիի միջանցք տալու մեջ, ու գնում են, կանգնում են իբր պաշտպանում են այն քաղաքական ուժին, որ Մեղրի շրջանը Ադրբեջանին հանձնելու հարցը 99 թվականին դրել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության խորհրդի նիստին։ Սա ես ինչ չեք հավատում, Կարեն Դեմիրճյանի կնոջ հուշերի էջերը հրապարակվեց։ Վաղարշակ Հարությունյանը պաշտպանության նախարար կենդանի մարդ ա, որ այնտեղ եղել է։ Իմ կարծիքով այնտեղ թյուրիմացություն կա, որովհետև ասում ա, որ ինքը իբր ձեռնպահ, ինձ թվաց կողմը։ Լավ, այդ ինքը կպատմի երևի հարմար առիթով։ Այսինքն հասկանում եք աբսուրդը ուր է հասել։ Մենք այս պատմության մեջ մեղադրվող չենք, մենք այս պատմության մեջ մեղադրող ենք։ Մենք այս պատմության մեջ հանձնվող չենք, մենք այս պատմության մեջ պայքարող ենք։ Մենք այս պատմության մեջ նենգ չենք, մենք այս պատմության մեջ ազնիվ ենք։ Ազնիվ ենք։ Մենք ոչ մի բանում ինքներս մեզ, մեր հայրենիքի նվիրվածության աստիճանը որևէ մեկը չի կարող կասկածի տակ դնել։ Որևէ մեկը։ Որովհետև եթե այդ շենքը փլուզվել է, այդ շենքը փլուզվել է այն պատճառով, որ 30 տարի այդ շենքի արմատուրան, ցեմենտը, տանիքը, ամեն ինչը տարել են, թալանել են, կերել են։ Այո, մենակ ասում են, հա հերիք է նախկիններին մեղադրել։ Այսօր ասում են, բա նախկինները այնքան ասցիք, հերիք է մեղադրեք, եկել են մեզ են մեղադրում։ Հիմա այն իմանում ենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանն ու բանը, Ռոբերտ Քոչարյանը բան ունեն, իրար հետ զանգում, ոնց ես, ինչ ես, Ռոբերտ ջան, Լևոն ջան, ոնց ես, լավ, եղբայր, բան։ Այդ կարող է այդ կապը միշտ ա եղել, մենք չենք իմացել։ Բա մարտի 1-ին, այդ որ ասում է, թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի։ Հետո ասում է, Ռոբերտ ջան, դες տենց ասում եմ, բայց դες ուրիշ ում ես կարում, ինչ անես, դե գիտես որ։ Էս ինչ է։ Գնացել ձեզ թողել մենակ։ Սա, գիտեք, ժողովուրդը, այո, եւ այս պատմության մեջ մենք ամբաստանյալ չենք, ոչ էլ մեղադրող։ Այս պատմության մեջ մենք մեղադրող ենք, եւ մենք ժողովուրդն ենք, եւ այս պատմության մեջ մենք մեր հաղթանակը չենք փնտրում, մենք ժողովրդի հաղթանակն ենք փնտրում։ Ամենակարևորը, այո, ես հստակ ասում եմ, տեսեք, ժողովուրդ, սահմանային այս իրադրությունը մենք գնալու ենք հետևական խաղաղ ճանապարհով լուծելու համար։ Այլընտրանք չունենք։ Ես երեկ գնացել եմ, ոչ մեկ թող, ես այս թեման քննարկել եմ նաև սահմանում կանգնած մեր սպաների զինվորների հետ։ Իրանք իհարկե պատրաստ են ամեն ինչի, ես իրանց ասել եմ, տղեկ, պարոնայք սպաներ, ես սենց եմ պատկերացնում, քայլ մեկ, քայլ երկու, քայլ երեք։ Իրենք ասել են, չենք քննարկում, միանշանակ ընդունում ենք և պաշտպանում ենք այդ տեսակետը, պարոն վարչապետ։ Ես գնալու եմ այս խնդիրները, ես գնալու եմ պատերազմը բացառելու ճանապարհով, ժողովուրդ ջան։ Ես գնալու եմ հետևյալ ճանապարհով, որ մեր ժողովրդի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացվի։ Էսա, և սա ասում եմ բաց, և սա ասում եմ բաց։ Թող այդ մարդիկ, որ ասում են, խոսում են, թող իրանք ասեն, ինչ են անելու և ոնց են անելու։ Թող իրանք ասեն, ինչ էին անելու այս իրավիճակում։ Իրանց արածը տեսել են արդեն, պարոն։ Եվ մենք չպետք է վախենանք ոչ մի բանից։ Այո, մենք պետք է գնանք մեր երկրի պարիսպները պետք է գցենք։ Այնտեղ որտեղ խնդիր ունենք, այնտեղ որտեղ մենք կարծում ենք դա այդտեղ պարիսպ պիտի չլինի, որտեղ այդտեղ մենք պետք է անցնենք, մենք պետք է ասենք, այստեղ պարիսպ պետք է չլինի։ Բայց դա ինչ կապ ունի, օրինակ ասում եմ, Արարատի և Նախիջևանի բանի հետ, ասենք Մեղրի և Նախիջևանի սահմանը որտեղ է անցնում, կամ Ջերմուկի և Ադրբեջանի սահմանը ոնց է, կամ բանը, Շուռնուխի համար լացողները։ Շուռնուխի համար լացողները, ես հասկանում եմ, որ Սյունիքում սերունդ ա մեծացել, որը չի տեսել, որ այդտեղ Ադրբեջան ա եղել, բայց լավ, թող այդ իրանց կուսակցական բոսերին հասնեն, 2010 թվին ինչի եք ընդունել օրենք, համայն աշխարհին դե յուրե արձանագրելով Հայաստանի Հանրապետության տարածքում, որ Շուռնուխից այն կողմ Ադրբեջանի Հանրապետություն։ 2010 թվականին։ Ես ախր չգիտեմ, բաներ կա, բայց այսքան որ ասել եմ, ես էլ պիտի ասեմ։ Այսքան որ ասել եմ, ես էլ պիտի ասեմ։ Այդ նույն 99 թվականի այդ փաստաթուղթը, որ հրապարակված է, որտեղ գրված է Լեռնային Ղարաբաղ, օգտագործված է Լեռնային Ղարաբաղ, Շուշի, Լաչինի շրջան արտահայտությունը։ Հիմա որ գնանք կարդանք, ինտերնետում կա, ժողովուրդ, ոչ մի գաղտնիք։ Տեսնենք, որ այնտեղ ձևակերպում կա անկլավներ։ Հիմա տպավորություն է ստեղծում, թե մենք դավադիր իշխանությունը գնաց, մտածում էր, էլ ինչ տա Ադրբեջանին, գնացել ա մանա եկել տեսնել ինչ տա Ադրբեջանին։ Ես ձեզ ավելին ասեմ, հրապարակային սա ոչ մի անգամ չեմ ասել, բայց այսօր պիտի ասեմ, որովհետև խոսում ենք, որևէ մինչև վերջ պետք է խոսեմ։ Հյուսիս-հարավ ճանապարհը նախագծվել է 2000, մեզնից շատ առաջ, 10, 11, 12 թվականը, 13 թվականը։ Նախնական նախագծում, այսինքն, թե ոնց պետք է անցնի այդ ճանապարհը։ Հիմա երբ որ գնաք, ես ինձ այս թվում է ինտերնետում է կարելի է գտնել, բայց եթե ինտերնետում չի կարելի գտնել, փաստաթղթային այդ ապացուցվող բան։ Արարատ Եղեգնաձոր, Արտաշատ Եղեգնաձոր հատվածը Հայաստանի Հանրապետության ոչ կապիտուլյանտ իշխանությունը նախագծել է հետևյալ կերպ։ Հյուսիս-հարավ ոչ թե գնում է մեր իմացած ճանապարհով, չի գնում հասնում Երասխ, պտտվում, բարձրանում դեպի բան, Պարույր Սևակ և Տիգրանաշեն։ Այլ գալիս է, մտնում է Վեդի, շարունակում է Ուրցաձորով և գնում է դուրս է գալիս բանի տակ, զանգակատան տակ։ Բա պատրաստ են ու դրա արդյունքում այդ նախագիծը 70-ից 100 միլիոն դոլարով ավելի թանկացել։ Բա ինչի՞ եք տենց նախագծում։ 100 միլիոն դոլարի ճանապարհը տանում, բարդացնում, թունելներ, չգիտեմ ինչի եք այդպես անում։ Այ հայրենասեր բարեկամներ։ Հողերի լվացում ավելի է։ Հա? Հողերի լվացում չի, որ որպեսզի Տիգրանաշենով չանցնի բարեկամ։ Որովհետև այդ նախագծի մեջ միջազգային դոնոր մեծ նախագիծ է, որ պետք է միջազգային դոնորներ ներգրավված լինեն, եւ այդ իշխանությունը ասել է, այո, մենք չենք կարող այդ տեղով անցնել, մենք կանցնենք այդ տեղով։ Թող պատասխան տա։ Այն ինչ ասում եմ, դա փաստեր է։ Հիմա մեր պատկերացումը, մենք ասում ենք, մենք ասում ենք, մի վախեցրեք մեզ այդ թեմայով, մենք ինչ ենք ասում։ Պարզ բան ենք ասում, ասում ենք, հարգելիներ, մի վախեցրեք մեզ այդ թեմայով, որովհետև եթե որևէ մեկը ասում է, որ ունի անկլավ, մենք էլ ենք ասում, որ ունենք անկլավ։ Եվ միջազգային պրակտիկայում եղել է լուծում, որովհետև դա շատ բարդ հարց է, լուծում հետևյալն է, որ ով ինչ տարածքի այդ առումով տիրապետում է, մնում է իրա, եւ փոխադարձաբար լուծվում է։ Ես պատահական չեմ ասում, որ այսօր մոտավորապես այնքան տարածք նախկին խորհրդային միությունից, ինչքան կա Հայաստանի, խորհրդային Հայաստանից Ադրբեջանի տիրապետության տակ, մոտավորապես այդքան էլ կա Հայաստանի տիրապետության տակ։ Մի վախեցրեք մեզ այդ թեմայով։ Եվ այո, եւ գիտեք ինչ, մեր պրոբլեմը այն ա եղել, որ մեր հանրությանը չեն ներկայացրել խնդիրները ոնց որ կա։ Օրինակ, մեր հանրությունը իմացել է, որ 7 շրջանները անխուսափելիորեն պետք է տանք։ Իմացել է, չի իմացել։ Բայց բանակցությունների գործընթացում Հայաստանի մի ներկայացուցիչ չի եղել, որ դա նույնիսկ վիճարկման առարկա դարձնի կեսբերան, կեսբերան։ Չի եղել, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև Սերժ Սարգսյան, չի եղել մի մարդ, որ դա որևէ ձևով վիճարկման առարկա դարձնի։ Չի եղել մի մարդ։ Ավելին, Սերժ Սարգսյանը ինքը հայտարարել է, որ ինքը ասել է, որ 7 շրջանները տալիս ենք, Ադրբեջանը ասել է ոչ, պատկերացնում եք։ 7 շրջանները տալիս ենք Ադրբեջան, էս ես չեմ ասում, ժողովուրդ, շատ կարևոր է, ինչ որ ես այսօր ձեզ ասացի, ու չկա այդտեղ իմ մեկնաբանությունը։ Բոլորը հիմնված են փաստերի վրա։ Հենց հեռարձակվում է, կարող եք գնալ, սկսել նայել։ Եվ ինտերնետում փնտրել համապատասխան մեջբերումը, համապատասխան կտորը, համապատասխան փաստաթուղթը։ Եթե ինչ-որ բան չգտնեք, խնդրում եմ, շտաբի միջոցով դիմեք։ Չնայած ես գրեթե անհավանական է, հիմա ես չեմ հիշում, որ նյուանսը ոնց ասացի։ Էս է ճշմարտությունը, եւ պետք է ճշմարտության հետ առերեսվենք։ Պետք է ճշմարտության հետ, բա այդ երբ որ Ադրբեջանը 7 շրջանը տալիս ենք, ասում էր չէ։ Սերժ Սարգսյանն ասում է եւ ամեն անգամ առաջադրում էր նոր պահանջներ։ Պատկերացնում եք, 7 շրջան տալիս ենք, առաջադրում էր նոր պահանջ, ինչ պահանջ էր առաջ։ Եկեք մտածենք իրար հետ։ Այսօր այդ կապված հաստատ եւ կա եւ չկա։ Եկեք իրար հետ տրամաբանենք։ Բայց 7 շրջանները տալիս են։ Ադրբեջանը էլ ինչ պահանջ կարող էր առաջադրել։ Ղարաբաղը, Մեղրին, անկլավի հարց պիտի բարձրացնել։ Հասկանում եք, եկեք դնենք տրամաբան, այդ ստեղ փաստաթուղթ նույնիսկ պետք չի։ Ասում ենք 7 շրջանը ձեզ։ Ասում է չէ, նոր պահանջ եմ առաջադրում։ Ինչ նոր պահանջ կարող է լինել։ Կարող է լինել, էդ է շրջանը, ուրիշ բան հնարավոր չի մոգոնել։ Եվ երբ որ ես մի անգամ ասացի, ժողովուրդ ջան, ասացի, եթե այդ պատերազմը չսկսեր Հորադիզի մոտ, սկսելու էր Շուռնուխի մոտ, նաև այդ նկատի ունի։ Եվ մենք այսօր, բայց ես կարծում եմ, որ այն պատերազմից, որը Ադրբեջանը մեզ ուզում է այսօր պարտադրել, այդ պատերազմից կարելի է և պետք է խուսափել։ Իհարկե, երաշխավորված չի դա, ժողովուրդ ջան, երաշխավոր, ցավոք, Բայց մենք այսօր միջազգային հանրության աչքի առաջ շատ հստակ ասում ենք. սահմանի խնդիր կա, մենք էլ հետ ենք քաշվում, գնում ենք։ Ընդհանրապես ոչ ադրբեջանցի զինվոր կա, ոչ հայ զինվոր կա։ Միջազգային դիտորդները գալիս են, գնում ենք փաստաթղթերով նայում ենք, տեսնում ենք այդ գծում սահմանը ոնց է անցնում։ Իմիջիայլոց էդ էլ ասեմ։ Ժողովուրդ ջան, ախր սենց բաները ճիշտ ասում են, մի ասա, բայց ինչի չասեմ։ Հո գողություն չենք անում, հո։ Հիմա այս ընթացքում սև ջրի հետ կապված այդքան թեմա անցավ։ Սովետական միության քարտեզներ հրապարակվեցին։ Մենք բոլորս տեսանք, որ այն վերևի մի հատվածը սահմանը անցնում է ջրի մեջով։ 20 թե 30%-ն է եղել։ Հիմա եկեք հասկանանք, մենք ասենք, որ հա, այդ նայենք ուսումնասիրենք, եթե իրոք այդպես է, ասենք հա, թե ասենք չէ, մենք սև ջրի այդ 30%-ի համար պատերազմ ենք սկսել։ Դե չի լինում տենց ուղղակի։ Ոչ, մենք չենք գնալու իրավիճակի սրման։ Եվ այս հարցը լուծելու ենք խաղաղ ճանապարհով և երեք բանաձևը ես հրապարակել եմ։ Համանախագահ երկրներից մեկը նախնական արձագանքել է, հույս ունեմ մյուս երկու համանախագահ երկրները նույնպես կարձագանքեն, և մենք այսօր կարելի է դա մի շաբաթվա մեջ կարելի է մի քանի օրվա մեջ զորքերը հետ քաշել, ընդհանրապես առանց նախապայմանի կարելի է զորքերը հետ քաշել, հետո մինչև դիտորդները կգան։ Եթե մենք էլ չենք այնտեղ, թող մարդիկ, ընդ որում ադրբեջանական կողմից հիմա այնտեղ բնակչություն չկա, որ ասենք ինչ որ խնդիրներ կլինեն։ Մեր ժողովուրդը թող տանեն հոտերը արածացնեն նախիրները, դիտորդները կգան և այդ խնդիրը բան կանեն։ Այսքան տեղ այսօր պետք է գնալ։ Հա, Մալաթիայում հարցերին հարցրեցի, պատասխանեմ ժողովուրդ ջան։ Ստեղ չեմ հասցնի։ Ձեր թույլտվությամբ ես գնամ։ Շնորհակալ։ Պարոն վարչապետ, ես առաջին քաղաքացիներից եմ եղել, որ անընդհատ ձեզ խնդրել եմ, գրել եմ, մեզ մենակ չթողեք։ Ես ուզում եմ ասել, որ այ դուք ասում եք մեզ մեղադրում են։ Ձեզ ոչ ոք չի մեղադրում։ Ձեզ մեղադրում են նրանք, ովքեր բան ունեն նախկինում։ Սովորական ժողովուրդը չի կարող մեղադրել և սովորական ժողովուրդը շնորհակալ է, որ դուք պարզապես մեզ մենակ չեք թողել։ Դուք չարեցիք այն, ինչ որ արեց առաջին նախագահը և այսօր էլ փորձում է արդարացնել իր գոյությունը, իր քաղաքական դիրքորոշումները մեկնաբանել։ Դուք մի թեմայի համար շնորհակալ եմ ձեզանից։ Ես եմ շնորհակալ, դուք մի թեմայի անդրադարձաք, չեմ կարող ուղղակի չանդրադառնալ։ Նախ առաջինը պետք է իմանա, քանի Հայաստանում մի մարդ կա, որը պնդում է, որ ես և մենք պետք է զբաղվենք քաղաքականությամբ, մենք կզբաղվենք քաղաքականությամբ։ Մենք փախնող չենք, մենք կախաղանից էլ փախնող չենք, սա առաջինը։ Երկրորդը, մեզ մեղադրում են, օրինակ, ինչի մեջ կա, մեզ օրինակ մեղադրում են թուլության մեջ։ Բա այդ մեղադրանքը։ Ես այդ մեղադրանքին մի քանի բանով անդրադարձել եմ, բայց ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի այսպիսի բանի։ Ժողովուրդ, եթե դա թուլություն է, այդ թուլությունը մեզ քաղաքացիական պատերազմից փրկել է։ Որովհետև եթե մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո այդ ալիքին հակադրեինք ալիք, անխուսափելիորեն դա դառնալու էր քաղաքացիական պատերազմ։ Մենք ըստ էության դա մի քիչ հնարավոր է, մի քիչ թուլություններ, մի քիչ տակտիկա էր, մի քիչ էս էր, մի քիչ էն էր, մի քիչ խոհեմություններ, մի քիչ հանգամանքներ էր, բայց իմացեք, որ այդ թուլությունը մեզ քաղաքացիական պատերազմից փրկել է։ Եթե մենք լինեինք ուժեղ իշխանություն այն տրամաբանությամբ, ինչ որ ասում են, մենք 4000 զոհ տվեցինք պատերազմի ընթացքում, մենք 20000 զոհ ունենալու ենք Երևանի մեջ, Հայաստանի Հանրապետության մեջ։ Եվ այդ թուլությունը, այդ շատ կարևոր գործոն էր, չակերտներով թուլություն։ Դա գիտեք ինչ, և հիմա պարզվում է հակառակը։ Երեկ ես շատ երկար ժամանակ, որ անկեղծ ասեմ, երևի մի տարու չափ իմ ֆեյսբուքյան էջի նամակները չէի բացել և չէի կարդացել։ Երեկ տենց չգիտեմ ինչ մտքովս անցավ, ասել է բացեմ երկու նամակ կարդամ։ Ու ինձ զարմացրեց, քանակություն են նամակների, որտեղ մարդիկ գրում են, ասում են, հələ մի մասը համակրանքով, մի մասը ուղղակի հետաքրքրված էլի։ Ասում են, այսքանին ոնց եք դուք դիմանում։ Այո, ճիշտ է։ 3, 15-20 նամակ սենց իրար հետևից, ասենք, գրում են դուք բան եք, դուք, չգիտեմ, այլ մոլորակային եք, երկաթից եք, ոնց եք դուք այս ամեն ինչին դիմանում։ Եվ ես այդտեղ հասկացա, որ թուլության մեղադրանքն էլ է փարատվել, որովհետև թուլ լինելով այս ամեն ինչին հնարավոր չէ դիմանալ։ Անհնար է դիմանալ այդ ամեն ինչին։ Հետևաբար մենք ուժեղ ենք, ժողովուրդ, մենք ուժեղ ենք իրար հետ, որովհետև մեր թիկունքում ժողովուրդ կա։ Այո։ Սա չի նշանակում, որ այդ ժողովուրդը, գիտեք, այո, մեզ մեղադրում էլ են, բայց գիտեն մի բան, որ մենք նենք չենք, մենք դավաճան չենք։ Ազնիվ ենք։ Եվ մենք այսօր ծանր է, շատ ծանր բաներով ենք անցել, բայց այսօր ամենակարևորն է նա, որ ես իմ հայացքը ձեզնից չեմ փախցնում։ Իմ հայացքը տխուր է, իմ հայացքը տանջված է, տառապած է, բայց ես այդ հայացքը չեմ փախցնում, որովհետև այդ հայացքի մեջ չկա մի բան, որը ինձ թույլ չի տա ձեզ ձեր աչքերի մեջ նայել։ Որովհետև մեզանից մեկն եք դուք։ Շնորհակալ եմ։